Այսօր մեզ համար գերակա խնդիր է կրթական Այսինքն եթե Բարոյ Ժողովուրդ ջան Գիրա Ասյանը վերաբոր չի որ երեխաները չեն գալու Ահա բարի լույս Ժողովուրդ ջան Թիվ 1 առաջին դպրոցն է կրկին երկու շաբթի է Ահա նոր տնորենը տեսեք մի անգամից ասում ու գնում է Ես իմ ասածը ասեցի եւ վերջ։ Մեզ դաստեկի գումար տային ու իրավունք չունես։ Դու ծնողների ուշացրել ես։ Այո։ Այո։ Մնացածը ապրել ծնողը պետք է գործի հետ։ Ահա ոստիկանը։ Ահա ոստիկանությունը էստեղ է կրկին։ Գալիս են նոր տնորենը գալիս է գործի էլի ոստիկանների ուղեկցությամբ։ Իդեպ ասեմ Գյումրիում էլ է նույն վիճակը, աշակերտներն ուղակի չեն գալիս, ծնողները չեն բերում։ Ուղակի չեն գալիս դասի, այս վիճակն է։ Տեսեք, կոլեկտիվը իր աշխատանքային ժամին դպրոցում է։ Նորանշանակ տնորենը սպառնաց, լրիվ առանց օրենքի իմացության, եթե Բարձ ես, բարձ ենք ես սողոմերան։ Մարտական, ինչպես եւ բոլորս։ Անուն արդարության։ Ահա այս վիճակն է։ Բարձ ես, ահա այս վիճակն է, տեսեք, հիմա նորից կարող եմ դասարանները ցույց տալ։ Խնդրում եմ, որքան հնարավոր է կիսվենք։ Որպեսի հանրությունը տեսնի, որ Աբովյանի թիվ 1 դպրոցի պայքարը անկոտրում է եւ շարունակվելու է միջև արդարության վերականգնումը։ Տեսեք, ես հիմա դասարանները նորից ցույց կտամ։ Ըստ էության ինչ է ստացվում, որ որևէ քայլ դեռևս չի կատարվում։ Լիազոր մարմնի կողմից ահա տեսեք դատարկ դասարաններ դասապրոցեսը խաթարված այո որովհետև լիազոր մարմնի անհիմն անտրամաբանական որոշում է կայացրել նախարարը եւ հետեւաբար այն մարդիկ ում շահերը անմիջական շահառուները ներկայացված չէ հաշվի առված չէ այդ որոշման մեջ ահա տեսեք այսպես ամբողջ դպրոցն է Մարդիկ իրավունք ունեն պահանջելու